դաշտավորներն են, եկել են բանջարը հավաքեն, իսկ մեր բարեկամներից մեկը ուղղակի մնացել է ցեխերի մեջ։ Տիրուն դաշտերը։ Ապե ասենք թող էս հետևի ռեմեններից մեկը կտրի քաշենք։ Ախպեր, չես ափսոսա ավտոյիդ հետևի ռեմեններից մեկը կտրես։ Կամ եթե կլուճ ունես քանդի հան։ Վերև ոնց որ էլի բան է, լավ կան ստաբիլ պահեմ, այդքան կապեի։ Դժվար մտնանք։ Ինչ է լավ։ Արա, էսի մը թեթե բան արինք, սենց է լավ։ Լրիվ ցեխ է լավ։ Անիշնենք տենանք ինչ ենք անում։ Ախպեր, պտի ռեմենդ կտրես։ Այ քու արա, չքաշեմ ջարդեմ։ Ապե դե պրոստը տես պտի մտնեմ ցեխի մեջ, Վարդան, էտա։ Գնաս այս դեմը կա։ Հա։ Դեմից քաշել տեղ ունենք, չէ՞։ Բայց բանա չկա։ Դե մենք ունենք սրանից մի հատ։ Ունենք, բայց։ Հələ էս ռեմենը թող ետնք տնենք ընդ ինչ կա։ Սրան էլ է, հեսա։ Հա ունենք, ոչ չունենք, երկու հատ է ապե մերը։ Հա, ախպերս, դրանցիներով կլես բերիմ հասցրիմ ստե, բայց որ սպասես է քաշենք անենք։ Ախպեր, զապասի տեղը կարա նայես, կարա ունենաս, է։ Հա։ Ապե բնդե պտի լեր է։ Բագաժնիկը դե նայ։ Մենք երկու հատ ունենք։ Էս դեմից էլի պրծած ենք, հա։ Կար ախպեր, ես եմ սխալ հիշում։ Ճիշտ մեկն եմ տեսել։ Հա։ Դե լավ։ Ուրեմն հետևից պտի քաշենք, լավ։ Դե հիմա փորձելու ենք անենք, տենանք կստացվի։ Տենանք ինչ կարա անի, Porsche Cayenne-ը, բայց ես փակեմ, որ ցեխը չլցի ավտոն։ Կայան էլ է։ Չի նստում, չէ՞։ Հլա սա առաջ կարա է թա։ Հա։ Հա։ Բայց կա կտրենք, է։ Տալչոկ անեմ։ Որ դեմից էլ էր հանգիստ կհանենք, հա։ Խոտս հանգավ։ Ապե, լսի, ես ցիպլենի չունեմ հիմա, է, ախպեր, կայնի։ Հա։ Հա։ Ապե առաջ քել թափով հետ ար։ Չէ, всё։ Լավ։ Բայկո։ Չէ, դժվար։ Փորձենք։ Այն ծուխը որտից է, լավ որ մտա անցա։ Հա։ Ոնց արդարացնի իրան։ Ստացվավ, այն անդե անդեց բաներ արինք որ Կայնի, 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 կայնի։ Հանինք ախպեր, հաղթանակ։ Ստացվավ էլ ախպեր։ Տեսար ինչ արինք ախպեր։ Էստե արդեն չոր է, էստե որ ջուր չկա մեջը, բռնում է, ցիպլենի ունես։ Պրոստը ախպեր, էլ էստեղով չանցնես, այն վերևն էստեղ ճարի, հելի այն բաներով ֆռա։ Հաղթական օր է, գնանք մոյկա, երևի գնանք մոյկա ավտոն լվանանք։ Ավտոյի մեջը կան վակրե որ նստեմ, հեսա։ Այսինց, սա կեղտոտվավ։ Բայց լավ է, էլի։ Ասենք մինիմում Opel քշողները հենց այդ բանը ունեցեք ձեր մոտ, այն երկաթը, որ կարանան գոնե ռեմենը գցենք, էլի։ Ամեն դեպքում ստացվավ է սա, այս գնով, այսինց ավտոն մի քիչ ցեխոտինք։ Հիմա մտածենք որտեղով ենք դուրս գալի։ Մի քիչ ավտոն։ Դե բանը անջտեմ, էլ պետք չի, ինքը իրանով կեթը հաստատ։ Ելենք վերևով էլ ֆռենք երևի, Վարդան, գիտես։ Տեսեք, դաշտերն են Մարտունյաց եւ մենք։ Այստեղ ընկերներ պիտի ուշադիր լինես, որտեղ է ճլճլան։ Արա, բայց այս ոնց որ վեսամ ճլճլ է։ Արա, մտանք բանի մեջ, կայնի։ Ճոգում ես մենք մնանք։ Չենք մնա։ Ված տեղ է սա։ Չէ, կտանի, հա։ Չէ, պետք չէ, անջտես մնացինք։ Ոայ քո։ Ինչ է, ախպեր, մնացինք։ Կտենամ։ Բանի ժենին միացնենք լավ։ Հիմա էլ Opel-ը գամ ես քաշի։ Մի հատ ինձ բացի։ Մի հատ վեր բերքի։ Պագրիշկից է։ Ասա GTR-ով նստել ես, ախպեր, չենք այդ հիմա։ Ինչն եմ ես էլ չեմ մեթը։ Չէ, այսքան էլ բան չի, ախպեր։ Ախպեր, հենց էդ ա, մտածում եմ խի տենց է լավ։ Չէ, կայն իստե ուրիշ պահա։ Այ քեզ բան արա։ Ապեսին նկարելու պայր է, հա, այդ գիտես չէ, որ Նիվան հանի։ Կայ, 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 աս խոդը խայ։ Խոդը ինչի խայնել է։ Давай։ Կայն թող դզվի նոր։ Գնաց։ カードが挿入されていません。 Հենո, բարեկամ։ Արա ախպերս ես։ Ահա, բարեկամներ, օգնեցինք, մեզ օգնեցին, օգնական իրավիճակ էր աջից ու ձախից։ Հիմա դուրս գանք ճանապարհ, հանգիստ գնանք մեր գործերին, որովհետև էտա ախպեր, այսօր օֆռոդ է լավ էլի։ Օֆռոդ էր այսօր մեր մոտ։ Ինչ նկարենք, ինչ նկարենք։ Հա, ահագին լարված իրավիճակներ, քանի որ բանջարի սեզոնն է, մեր եղեգնաձորցի բարեկամները բոլորն այստեղ էին, եկան, օգնեցին, դուրս եկանք, ամեն ինչ կարգին է, հիմա գնում ենք Վարդենիկ։ Արա, բայց ահավոր ցեխ է ավտոն։ Միտեղ պետք է գնալու լիվանալ։ Բարեկամներ, մեր ազգը հիմա կարելի է ասել Գեղարքունյաց աշխարհում էլ է սիրուն մարգագետին է նկարի։ Տեսեք, բոլորը եկել են ու բանջար են հավաքում, ձմեռվա պաշար հենց գարնանը։ Ինչքան գեղեցիկ է, հրաշք։ Իսկ մեր մեքենան մի թեթև կեղտոտվեց։ Հələ իմ հայլին նկարել, տես ինչ ա ելը։ Հրաշք Գեղարքունյաց աշխարհում թաղվելուց հետո գեղեցիկ դաշտերի համն ու հոտը վերցնելով մեքենայի վրա և մեր սրտերում ու հոգիներում շարժվում ենք դեպի Վարդենիկ գյուղ։ Այսօր Սրբության ծննդյան օր է։ Մեր տիկին Աստղիկի ծննդյան օրն է և նա ունի անակնկալ որդիների կողմից, Գուրգենի և Բաբկենի կողմից։ Բաբկեն այս պահին Վարդենիկում է, Գուրգենը Ռուսաստանում, բայց սերը մայրիկի հանդեպ միշտ կա, կլինի և նրանք ոչ մի առիթ բաց չեն թողում մայրիկին ուրախացնելու և շնորհակալություն հայտնելու։ Հիմա մենք արդեն հասնում ենք Հայաստանի ամենամեծ գյուղին։ Զանգում է ինձ Բաբկենը, ալո։ Մենք հիմա կապի մեջ ենք Բաբկեն աղբոր հետ։ Գնանք, հասնենք, տունը գտնենք ու գեղեցիկ շնորհավորանքը կազմակերպենք։ Հենց այդպես, բարեկամներ, ահա, ոտներս ևս մեկ անգամ խերով Վարդենիկ գյուղ, Վարդեն գյուղը հզոր գյուղ է։ Պարկատանների համար քանդել են ասֆալտը, որ սարքեն, էլի։ Գեղեցիկ փախցնելով գնում ենք առաջ։ Բուսականությունը արդեն զարթնել է և ծաղկում է, փարթամանում և զորացնում տարածքը, հարստացնում, գարնաշունչ է մտել Վարդենիկ գյուղը։ Հիմա արդեն հաշված օրեր հետո ամառ է, բայց այստեղ դեռ սարերում ձյուն կա։ Հետաքրքիր է հայոց աշխարհը իր բնությամբ, իր ձևով, որովհետև ամեն մարզը իր դեմքն ունի ու այդ դեմքը չի փոխում։ Եվ սա է մեր առանձնահատկությունը, մեր երկիրը փոքր է, բայց ամեն ինչից ունենք քիչ-քիչ ու հարուստ ձևով։ Հիմա հասնում ենք մեր նախատեսված, մեզ համար նախատեսված խաչմերուկը, որտեղից պետք է աջ անենք։ Ես միացնում եմ թարթիչս, որովհետև հիշեցնեմ, Վարդենիկ գյուղը մեծ գյուղ է, այստեղ շարժը շատ է, հետևաբար պետք է հաշվի առնես, որ կարող է մեքենա գա հետևիցը, զգուշացնես, որ աջ ես մտնում, ձախից մանկապարտեզ է, երևի գեղեցիկ ալիկա պոնդով, աբելիցով կա արած, տրակտորն է կատաղի արագությամբ դուրս գալիս մայրուղի, նա գնում է դաշտերը վարելու։ Արա, պետք է մտնենք այստեղից, տրակտորը շեղեց մեզ, բայց ոչինչ, հենա էլի տեղ կա կամ այստեղից ձախ, ձախ անենք գնանք, բարեկամներ, մեր մեքենան այսօր ցեխոտ է։ Արա, հələ տես ինչ փողոց է։ Տուֆապատ փողոց ենք մուտք գործում Վարդենիկ գյուղում։ Այս մեթոդը դեռ դարեր շարունակ կա, եղել է ու պահում են։ Հիմա էլ ես շատ տեղեր եմ տենում, որ սարքում են էլի տուֆով։ Ինքը արդյունավետ է էլի, արդյունավետությունը բարձր է, դրա համար էլ այդպես ենք անում։ Հիմա գնում ենք, մի քիչ առաջանանք, Բաբկեն աղբերը արդեն մեզ կդիմավորի։ Երևի մեզ է սպասում, բայց ուր է Բաբկենը չգիտեմ։ Գա Բաբկենն է ընդառաջ գալիս մեզ։ Արա շուն, արա։ Էսի ագրեսիվ է, սա հաչելու է, նայ։ Հաչում է նա։ Դե գնաց, ինչ ա։ Փախավ, չմնաս մոտներս։ Բարև ձեզ։ Էս ինչ ագրեսիվ արջուկ է ձեր արջուկը։ Այդ է չլեան։ Արա մի հատ է սև ունենք։ Բաբկեն։ Բաբկեն։ Դե Բաբկենը չես։ Լավ։ Նա արագ կողմնորոշվեց, ասաց չէ։ Դե չէ, ես արդեն մտածում եի, որ Բաբկենին ենք տեսել։ Ստեղ պետք է լինի էլ, էլի զանգեմ, բայց ստեղ Բաբկեն բարեկամը, ես որպես կողմնորոշիչ կասեմ գազարագույն Մոսկվիչ կամ Կարմիր Աուդի։ Ախպերս, ես հիմա ձեր փողոցն եմ իմ հաշվարկներով, դե Կարմիր Աուդի կա, գազարագույն Մոսկվիչ, հա, ելնեմ վերև, էն դու ես, հա, ախպեր։ Սպիտակա վերխդ, վերևը։ Չէ, չէ։ Դու բայց ճամփի վրա ես։ Հա, ելնում եմ, ախպեր։ Տուֆով փողոց է, էլի, չէ։ Հա, ախպերս։ Հա, վсё, ախպերս։ Գրունտ սկսում ես, գրունտը վարեք։ Հա, դե գալիս եմ, երբ սկսի էլի քշեմ գրունտով։ Բայց շատ սիրում փողոցը, ախպեր։ Ես երբ են սարքել։ Լավ է մնացել է, էլ 2 տարի լուբոյ ասֆալտը արդեն կարկատան են գցում, էս հրա վերջին չի։ Միշտ եկա քանդած, այդպես նորմալ է։ Դե լավ ախպերս, կտենաս, չէ՞, ես չեմ անցնի գնամ։ Հա, հա, ոնց է, քարից ճանապարհը պրծնում ես, գրունտ սկսում ես կտենաս։ Ախպերս, լավ։ Հիանալի միջավայր է, այստեղ ուզում ես գալ ու ապրել։ Գաս ու մնաս, չգնաս։ Յասամաններն էլ է ծաղկե, արդեն ծաղիկներ է տվել։ Այստեղ հետ ահագին մեր մոտի համեմատ բնությունը, բայց էդ էլ իր քաղցրությունն ունի, էլի։ Ասենք կարանք մեր մոտ ծիրան ուտենք պրծնի, ելնենք ստե էլի ծիրան ուտենք։ Եթե տնկած էլ են էլի ծիրանի ծառ ունենան։ Էն երբ էր որ գիլաս եկանք կերանք, հիշում ես, որ սա տեղեր գիլաս չկար, մենք եկանք ծառի վրից գողացանք կերանք, հետո ասինք մրգի գողը դա գող չի, լավ ընտիր կերանք։ Այնա Բաբկեն ախպերը դրսում է ու մեզ է սպասում։ Արա, բայց ստե հետ կայնենք երևի, հենց տանդեմը կայնենք կտենա, հոբելյարը մեզ։ Ասի դրա մեջ չմտնեմ, էլ այդ փոսեր մեջ կմնամ ընդ։ Ֆռացի որ ելնեմ վերևից ֆռամ, այս ֆռացում ու լրվամ։ Բարեկամներ, մենք հիմա Վարդենիկ գյուղում ենք, մեր տրամադրությունը բարձր է, ուժեղ է ամեն ինչ, Բաբկեն ախպերը, թագավոր ախպեր է։ Դու իմ ընկերն ես, վсё։ Բայց Գուգո ախպերը արդեն 3 ամիս է ստեղ չի, Ռուսաստան է ու չէր կարող ուղղակի անտարբեր գտնվել, հելնում ենք տուն միանգամից։ В общем, եթե վիդեոներս նայում ա, ձենս պես եմ ծանոթ ալելու։ Դու աջ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Աբա, այսօր ձեր ծննդյան օրն է, դուք ինչ եք մտածում։ Մայրիկ, դու սուրբ ես երկնքի։ Բա դուք որ նայում եք մեր, նայում եք մեր տեսանյութերը եկել ենք։ Հա, մեծ ախպեր։ Հուզվել ես, այսօր կարևոր օր է, գիտես, չէ՞։ Այսօր քո Դե պատրաստված ես, էլի։ Կարևոր ուրախ է, ուրախ ես, ժպտում ես միշտ։ Հենց այդ դրա համար ենք եկել, հա։ Եկել ենք ուրախություն բերենք, հարգանք ու սեր։ Да, конечно, это я, լրիվ։ Շատ ուրախ եմ, ախպեր։ Ուզում էի շախուրով մտնեի, էլ այստեղ եք նստած։ Գիտեք ինչի համար ենք եկել։ Եկել ենք, հաստատ արժեր գալ, որովհետև այս ձեր ուրախությունը միլիոն արժի։ Մեծ անմար։ աղբիր, Աստված ձեզ կյանք տա։ Բոլորիս, բոլորիս։ Բա ես ասեմ հիմա, ես ձեր լավ բաներ ասեմ։ Դիմացեք, որ ձեզ շատ են սիրում։ Ահա, դե էս ձեր նման լավ մարդկանց շնորհիվ է, ուրեմն դուք ունեք անակնկալ ու անակնկալը գնաց աղբեր։ Ինչի գնաց։ Հələ հետ արի, մեծ աղբեր։ Արի դու կարևոր գործ ունես։ Ուրեմն այս սերն ու հարգանքը բերել ենք շատը Ռուսաստանից ձեր որդու կողմից, Գուրգենի, բայց Բաբկենն էլ է հարցին խառնված։ Շատ-շատ սիրում են ձեզ, շնորհակալ են ձեզ, որ տես լավ մայրիկ եք իրենց համար։ Հավեր շնորհակալ իրենց կյանք տալու համար եւ խոստանում են, որ մոտ ապագայում կամուսնանան։ Հա, ասել են, հա։ Ասես մամայի կասես այդքան, հա։ Տանք պահեք, միշտ առողջ լինեք, սիրված ու ձեզ ժպիտը անպակաս։ Դուք սուրբ մայրիկ եք։ Ու ձեզանով հպարտ են ձեր երեխաները։ Որ մենք ժպտանք այս աշխարհում։ Դեռ կատարվել է, ծապ չեք տալի, մա ծապ տվեք։ Ես մտել եմ, չեմ մտել, դե վերցրեք այս քաղցրությունը, մտել եմ, չեմ մտել, ձեր որդիների սիրո մասին եմ խոսում, բայց ամենակարևոր սիրո մասին չեմ խոսում, ով հիմա մի քիչ տրամադրությունը ոնց որ տեղը չի, պետք է բարձրացնենք, ես քեզ ծաղիկներ եմ տալի, որ գնաս նվիրես։ Չէ, գնա նվիրի, դու ես, ուզում ենք դու նվիրես, ես գեղեցիկ ընտանիքի հայրիկը դու ես, քեզ էլ են շատ սիրում։ Ափերիդ մեջ կրկնում եմ, որ սիրում եմ քեզ։ Չես գրկում։ Գրկի էլի։ Գել, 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 գել։ Գնա մա ջիջարով գրկի պայթուն անենք։ Դու գնա գրկի դե մամային։ Երգում եմ քեզ, որ դու հիմն ես հավերժ։ Առողջ լինեք ու իմացեք, որ ձեր ներկայությունը իրենց կողքին հարստություն է, աշխարհի ամենամեծ հարստությունը։ Լավ լինեք, առողջ, միշտ սիրված։ Ոտներս խերով, օջախ։ Հա, նստի։ Մեռնեմ սրտիդ։ Ինչ էլ է, բալուսով կարող է ջրի կռի մռի վես արե։ Հա? Մե բան էլ է։ Ներվերդ ոնց որ կիրած են։ Հա? Դե լավ է, էլի, բարի է, էլի ուրեմն։ Դե գիտեք, չէ, բանա, եթե չգիտեք, իմացեք, զոնքանչ ցնզի շատ ասիմ, դրա համար միշտ հաց ուտելու վաղ եմ գալի, հա։ Հա։ Վարդան, հələ մտ բան արա, մտ պաուզի արա։ Համ էլ մեկ ճախորժակ պահեմ, որ եթե մամայցանն էլ էլի հանենք։ Մամային իմ կողմից անպայման Անպայման կշնորհավորեմ, անպայման։ Հեսա իշնեն գնում ասենք։ Դե ձեզ լավ որ ոտներս խերով ձեր օջախ, լավ ելնեք, առողջ ելնեք։ Ահա բարեկամներ, հյուրասեր բարեկամների օջախում էինք, հիմա դուրս եկանք։ Մանուշ աղբերն է հեծանվով իջնում։ Էն էլ է ձերը։ Սենց սաղ կոնն է։ Դե Աստծո օրհնությամբ մենք էլ ենք։ Գնանք, սիրուն, հասնենք Եղեգնաձոր։ Էս հետ դալուց էլ ոչ մեկին չենք փրկելու, Վարդան։ Միանգամից գնում ենք Եղեգնաձոր, որ ավտոն սես չլինի, էլի։ Շատ գրյազնի գրյազ է մեքենայի վրա։ Պետք է սա մաքրենք, այս հարցերը պետք է լուծվի։ Բարի օր, ախպերս, ո՞նց ես։ Լավ եմ, լավ։ Հավես է, հավես բարեկամ։ Ես միշտ ուրախանում եմ լավ մարդկանց օջախ գնալուց, որովհետև պատկերացրեք ինձ համար կրկնակի ուրախություն է, երբ որ Հոբելյարը շատ է ուրախանում։ Իսկ այս դեպքը հենց այդ դեպքն էր, որ Հոբելյարը այնքան շատ ուրախացավ, որ ես ոգևորված հիմա կարամ քշեմ Խաբարովսկ։ Այդքան ոգևորված եմ։ Գնացինք ընկերներ, լավ մնացեք, եթե ճանապարհին տեսնենք ինչ-որ հետաքրքիր տեսարաններ, անպայման ցույց կտանք, եթե թաղված մեքենա էլ գտնենք, կգնանք քաշենք, կհանենք, հետո մենք կմնանք։ Բարեկամներ, տեսեք, հայոց ազգն է եկել դաշտերը Վարդանյանց Լեռնանցքի եւ հավաքում է բանջար։ Շատ գեղեցիկ տեսարան է, դրախտային։ Ուղղակի այստեղ գալով մարդիկ մենակ բանջար չեն հավաքում, իրենց հոգու համար սնունդ են հավաքում աստվածային այս բնության մեջ, հրաշքներով լի տեղ, որտեղ մենք այսօր թաղվեցինք, բայց հավատացեք, այդ լրվելը մեզ համար ուժեղ էներգետիկ ալիք ապահովեց, որ մենք առողջ ու բարի դեմքով իջնենք Վայոց ձոր։ Շատ գեղեցիկ է այս տարածքը, հիանալի գեղեցկություն ունի, նայելուց չես հոգնում։ Նայում ես ու հիանում, հələ տեսեք, կանաչը մի կողմի վրա, ձյունը, սպիտակը մի կողմի, ամպերը, օդի մաքրությունը, ամեն ինչը մեկը մյուսին լրացնելով ստեղծում են հեքիաթային տեսարան, որից չես ուզում աչքդ կտրել։ Եթե անգամ մեքենա ես վարում, էլի կապ չունի, նայում ես դաշտերին, մի աչքիդ մի 10%-ով ճանապարհին։ Հետևաբար այստեղում անցնելուց զգուշ եղեք, հանկարծ վթարի չենթարկվեք։ Աջից քանդել են, տեսեք ինչ գեղեցիկ է ստացվել քանդածը, բնությունը իր ամբողջ քարային, ժայռային գեղեցկությունն է ցույց տվել։ Այս սիրուն դաշտերի տակ թաքնված են գեղեցիկ ժայռեր, ապառաժներ, այնպես որ եթե քանդես, էլ ավելի գեղեցիկ կդառնա, բայց չքանդեք։ Իսկ մենք շարունակենք մեր ճանապարհը, հաղթահարում ենք վերջին բարձունքը եւ իջնենք դեպի Վայոց ձոր։ Մեր Վահե աղբերն է իր Մերսեդեսով եկել այս դաշտեր, ասեմ ձեզ, հիմա այստեղ համ եղեգնաձորցիներն են, համ գեղարքունիքցիները հավաքվել են ու իրար հետ համ բանջար են հավաքում, համ ընկերություն են անում, համ էլ քեֆ են անում։ Ինչի՞ չէ, մի երկու բաժակ էլ անուշաբույր օղի են ինքնաթորած խմում։ Տեսեք, հատվածը չենք մոռանա, մենք այստեղ լռվեցինք, ընկերներ։ Մենք լռված ունենք այստեղ։ Հետո այն կլռվանել են։ Դժվար, մեջ մարդ չկա։ Բայց լռվել է, Վարդան, դենա պատվել է։ Որ հաստատ լռվել է, բայց մենք էլ լռվենք այնտեղ։ Որ Գնացել է երևի մեր բարեկամին կանչել եւ այլ կա քաշի անի։ Էն մի աղբերն էր, հա, որ եկավ մեր մոտ։ Էլ իրա մեզ, իրա մեզ։ Ահա մտ ֆրանքիչներ նրանք ինչ որ տակալը։ Ավ գնանք, մայրիկիս ծննդյան օրն է, գնանք հասնենք, մամային էլ ուրախացնենք, արա։ Կար փոշոտ մեքենա, ծեփոտ մեքենա, էլ չկա այդ մեքենան, որովհետև եկանք հասանք Եղեգնաձոր, Մանուշ ախորմոյկան, որտեղ որ մեկ ուրիշ գեղեցկություն է տիրում, նոր համալրված կաշերով շատ լավ լվանում ենք, մաքրում ենք ու էս լավ ենք զգում, էլի, այդ մեքենան այլևս մաքուր է, գիտեք, այնպես որ կարող ենք անցնել մնացած գործերի։ Ունենք հատուկ շոր, որը շատ լավ է մաքրում ջուրը մեքենայի վրայից։ Իսկ մեքենա լվանալուց եթե օրինակ չսրբես, հիմա հեչ բան, էլի, դրա համար պետք է սրբես, անպայման որ ջուրը չմնա։ Եվ նշեմ, եթե դուք ուզում եք մեր գործերը լավ լինի, կարող եք մեզ մոտ պատվիրել անուշ պայկաներ, ցանկացած գույն, իհարկե անուշ, կարող եք մեջքին էլ մեզ խմբել։ Ամեն դեպքում այս նկարի մեջ թուրը համ խաչի իմաստ ունի, համ թուրի, համ էլ անուշ աղբով։